Ne de բացառապես արդարադատության ոլորտի իրավասությունը եւ համաձայն սահմանադրության եւ համաձայն Հայաստանի Հանրապետության մի շարք օրենքների արդարադատության իրականացումը բացառապես դատարաններին վերապահված իրավասությունը։ Փաստորեն ինչ է ստացվում, ապացույց դատապարտված անձանց ներում են շնորվել Հանրապետության նախագահի կողմից, սակայն նույն հրամանագրով նրանց նկատմամբ նշանակվել է պատիժ։ Իմ տեղեկություններով դատապարտյալներից մեկի կողմից վիճարկում է Հանրապետության նախագահի կողմից իր նկատմամբ պատիժ նշանակելու վերաբերյալ դրույթը, ոչ թե ներում շնորհելու, պատիժ նշանակելու մասին դրույթը։ Հետևյալ կողմից նաև ինչ պիտի լիներ այս դատապարտյալների հետ, մահապատժի դատապարտված անձանց հետ, եթե նախագահը իրականացներ իր սահմանադրական իրավասությունները եւ դուրս չգար դրանց սահմաններից։ Նրանց ներում շնորհելու պահից ի վեր 1961 թվականի քրեական օրենսգրքի համաձայն նրանց պատիժը ավտոմատ փոխարինվում էր 20 տարի ազատազրկման։ Այսինքն Հանրապետության նախագահ իր սահմանադրական իրավասություններից դուրս չգալու դեպքում այս պայմաններությամբ Հայաստանում չէին լինի նրա հրամանագրերը այդ անձանց ծմա ազատազրկման դատապարտելու վերաբերյալ։ Նույն որ այս անձին իրապես ծմա ազատազրկման են դատապարտվել հենց նախագահի հրամանագրերով, հետագայում ճանաչվել են նաև դատարանների կողմից։ 2006 թվականին տեղի ունեցավ այսպես կոչված նրանց վերաբերյալ կայացված դատական ակտերի վերանայման, բայց բառացիորեն համապատասխանեցման վարույթներ, իրականության մեջ սրանք բացառապես ձևական վարույթներ էին եւ ընդհանրին նպատակի էին հետապնդում իմ կարծիքով։ Դատարաններում այդ անձանց նկատմամբ նախկինում քննված գործերով կայացված վճիռներում նշված քրեական օրենսգրքի հոդվածները նոր քրեական օրենսգրքի հոդվածների վերափոխելու, այսինքն որևէ այլ նպատակ չէին հետապնդում։ Ընդհանրապես Հայաստանում շատ արդեն արմատավորվել է վճիռների վերանայման վարույթները ձևական գործընթացների վերածելու պրակտիկան։ Դատավճիռների համապատասխանեցման վարույթների ձևականության մի ապացույց էր հենց վերջերս 2011 թվականի մայիսին ազգային ժողովի կողմից ապակրականացված առարկներից մեկի կապակցությամբ հարուցված վարույթները։ Մի մահապատժի դատապարտյալի վերաբերյալ կրկին վերանայման վարույթ պիտի հարուցվեր, համապատասխանեցման այսպես կոչված վարույթ պիտի հարուցվեր, հարուցվեց և այն ձևականորեն վերածվեց ընդամենը իր դատավճռում 104 հոդվածի դրույթը վերացնելու ձևով, այսինքն պատժի վերանայում տեղի չունեցավ, այսինքն տեղի չունեցավ առհասարակ նրա առարկին համապատասխան պատիժ նշանակելու որևէ գործողություն դատարանի կողմից։ Այլ խոսքով 2003 թվականի քրեական օրենսգիրքը ուժի մեջ մտնելու պահից ի վեր մահապատժի դատապարտված անձանց մահապատիժը ծմա ազատազրկման փոխարինելը նախ եւ առաջ եղել է մեխանիկական գործընթաց, եւ երկրորդը տեղի է ունեցել սահմանադրության եւ օրենքների կոպիտ խախտման, այսինքն գործադիր իշխանության կողմից, եւ երրորդը մահապատժի դատապարտված անձանց 1961 թվականի քրեական օրենսգրքով նախատեսված 20-ամյա առավելագույն ազատազրկման ժամկետից դուրս դատապարտումը տեղի է ունեցել 2003 թվականի քրեական օրենսգրքով նախատեսված ծմա ազատազրկման դրույթի հետադարձ կիրառմամբ։ Թեկուզ դատարանները իրավասու չէին քննել նախագահի հրամանագրի օրինականությունը, բայց նրանք էին, որ իրավասու էին իրականացնել արդարադատություն, եւ անկախ նրանից, թե նախագահի հրամանագրով ինչ պատիժ էր նշանակված, ինչ որ ինքնին բացառիկ երևույթ, այսինքն ոչ միայն հետխորհրդային տարածքում, այլ նաեւ Եվրոպայի խորհրդի բազմաթիվ երկրներում, որտեղ ուղղակի չլսված պրակտիկա գործադիր իշխանության կողմից պատժի նշանակումը, այնուամենայնիվ այդ դատարանները արդարադատության իրականացնելով
կարող էին նշանակել պատիժը հաշվի առնելով 1961 թվականի քրեական օրենսգրքի պահանջները, այլ ոչ հետադարձությամբ կիրառել 2003 թվականի քրեական օրենսգրքի դրույթները։ Ես կփորձեմ ներկայացնել իմ դիտարկումները Մարդասիրության Եվրոպական կոնվենցիայի տեսանկյունից, որտեղ կարծեմ, որ այստեղ խնդիրը կարող է բարձրանալ նաև կոնվենցիայի տեսանկյունից, մասնավորապես երկու հոդված կա, դա 7-րդ հոդվածը, այսինքն պատիժ բացառապես օրենքի հիման վրա, եւ եթե պարզի, որ 7-րդ հոդվածի խախտում կա, ապա դա ինքնըստինքյան պետք է որ տա նաև 5-րդ հոդվածի առաջին մասի ա կետի խախտում, այսինքն անձի կալանքի օրինականության հարցը, այն կալանքը, որ ընկած է դատապարտվելուց հետո։ Այն ինչ որ ասաց Վահեն, դա շատ հետաքրքիր է, եւ ես փորձեմ վերլուծել 7-րդ հոդվածի ներքո։ Կոնվենցիայի 7-րդ հոդվածը տարբերակում է անցկացնում այնպիսի գործողություն, ասենք վիճահարույց գործողություն կամ որոշում, որը ուղղված է պատժի նշանակման, թե պատժի կատարման ոլորտին։ Եթե որևէ ակտ կամ գործողություն ուղղված է պատժի նշանակման նպատակները իր մեջ ներառում, ապա դա կարգավորվում է 7-րդ հոդվածով, որեն պետք է դրա օրինականությունը քննության առնել։ Իսկ եթե որևէ ակտ կամ որոշում ուղղված է պատժի կատարման ոլորտին, պատժի կիրառման ոլորտին, ապա սա դուրս է 7-րդ հոդվածի շրջանակներից, հետևաբար ասենք եվրոպական դատանը քննության չի առնի։ Հիմա եթե քննության առարկան նախագահի հրամանագիրն է, ապա պետք է որոշել նախագահի հրամանագիրը աստեղության պատժի նշանակում է, թե պատժի կատարում է։ Նախագահի հրամանագիրը փաստորեն երկու մասի կարելի է բաժանել։ Առաջին մասը ներում, իսկ եվրոպական դատանի նախադեպային իրավունքով հստակ սահմանված է, որ այնպիսի որոշումներ կամ գործողություններ, որոնք են ներումը, համաներումը կամ նույնիսկ պատժից պայմանական վաղակետ ազատելը, ապա սրանք դուրս են 7-րդ հոդվածի շրջանակներից, որովհետև սրանք գործողություններ են, որոնք ուղղված են պատժի կիրառմանը, սրանք պատժի նշանակում չեն։ Բայց նույն նախադեպային իրավունքը ասում է, որ երբեմն կապված գործի առանձնահատկությունները շատ դժվար է հստակ տարանջատում, տարբերակում անցկացնել, տվյալ որոշումը դա պատժի նշանակում է, թե պատժի կատարում է։ Այստեղ իրավական որոշակության սկզբունքն է արդեն գործի անցնում, այսինքն երբեմն կարող է այնքան աղոտ կարգավորել օրենսդրական նորմը կամ նախագահի հրամանագիրը կամ որևէ կարգավորող որոշում այդ իրավահարաբերությունը, որ դժվար է տարբերակում անցկացնել իրականը պատժի նշանակում է, թե պատժի կատարում, կարող է պատժի կատարման ոլորտին ուղղվածներ, բայց քողարկված կերպով պատժի նշանակում ուներ։ Ուստի եվրոպական դատարանը իրավական որոշակության սկզբունքի տեսանկյունից այս հարցին մոտենում, իսկ իրավական որոշակության սկզբունքը դա օրինականության համընդհանուր սկզբունքի տարերից մեկն է, հետևաբար նորից հարց է բարձրանում նախագահի հրամանագրի օրինականությունը։ Հիմա եթե մենք ուսումնասիրենք պաստորեն նախագահի հրամանագրի առաջին մասը, ներում շնորել, դա նախագահի լիազորություններ, պատժի կատարման ոլորտին ուղված, եւ թե մենք այստեղ պետք է հրամանագիրը կանգներ, եւ հետո գործի անցնային դատարանները։ Հաջորդ քայլը պետք է լիներ, թե որոշեն մահապատիժը ինչ տեսակի պատժաչափով կամ պատժի ինչ տեսակի պատժով պետք է փոխարինվի։ Եվ այստեղ բնականաբար գործում է մյուս համընդհանուր սկզբունքը, որ նախև առաջ այդ հարցը պետք է որոշեն դատարանները, երկրորդ պետք է դատարանները որոշեն այն օրենքով, որը ուժի մեջ էր այն պահին, երբ որ անցագործությունը կատարվել էր։ Եվ հետաբար մենք գալիս ենք 61 թվականի քրեական օրենսգիրքի, 61 թվականի քրեական օրենսգիրքը տրամադրում է 20 տարվա ազատազրկում։ Ահա սխեմատիկ, եթե ներկայացնենք, այս տրամաբանական գիծը պետք է գնար։ Բայց նախագահը մեկ քայլ առաջ անցավ, ոչ միայն շնորեց ներում, այլև որոշեց կիրառել ծմա, այսինքն նախագահը նշանակեց, կարծես թե նշանակեց պատիժ։ Իսկ ուր էին դատարանները այս պահին, որտեղ էին դատարանները։ Դատարանները լռում էին 2003-ից մինչև համենաբար 2006 թվականը, եթե չեմ սխալվում, դատական ակտ չի եղել, բայց 2003-ից նշանակվել է նոր տեսակի պատիժ նախագահի կողմից։ Հարց է բարձրանում, օրինականության սկզբունքը պահպանվել է թե ոչ։ Եթե ոչ, ապա կոնվենցիայի 5-րդ հոդվածի առաջին մասի ա կետը արդեն դերակատարում ունի, որտեղ այնտեղ նշված է կալանքը, որը ընկած է դատապարտումից հետո, պետք է օրինական լինի։ Դատապարտումից հետո, այսինքն դատական ակտի հիման վրա կալանք, եւ ոչ թե նախագահի որոշման հիման վրա։ Սա ուրեմն մեկ շերտը հարցի, երկրորդ շերտը 2006 թվականին, որքան ես տեղյակ եմ, եղել են դատական ակտեր, բայց դրանք եղել են դատական ակտեր, որտեղ ուղղակի համապատասխանեցվել է ֆորմալ դատական վարույթով, որը կարծեմ նույնիսկ քրեակատարական հիմնարկում է տեղի ունեցել,
ֆորմալ դատական ակտով ուղղակի կատարվել է նախագահի հրամանագրով սահմանված պատժի համապատասխանեցում այն կոնվենցիայի 6-րդ արձանագրության հիման վրա, որ մահապատիժը արգելվեց, դրա հիման վրա պատժի համապատասխանեցում պետք է կատարվեր։ Այսինքն տեղի ունեցել կարծես թե դատական քննություն։ Այսինքն հիմա մենք հարցին մոտենանք ծմա դատապարտվածի տեսանկյունից։ Նրա պատժի նշանակման հարցը կարծես թե նորից քննության առարկա է, բայց չկա դատաքննություն։ Այսինքն այդ դատական վարույթների, դատական որոշումների հետևում պետք է ընկածնել մի ամբողջ դատական վարույթ, արդարադատավարության իրավունքի ամբողջ էլեմենտներով հանդերձ։ Իսկ այս դեպքում ուղղակի առանձին դատական ակտեր են ուղղակի կայացվել ըստ էության առանց դատական քննության, այսինքն կորում է դատարանի գաղափարը, այսինքն այստեղ էլ կարելի ասել, որ կալանավորների դատարան իրավունքն է խախտվել։ Հետևաբար, եթե ամփոփենք, ապա հարց առաջին պետք է պարզել, արդյոք նախագահի հրամանագիրը իր մեջ պարունակում էր պատժի նշանակման էլեմենտ։ Եթե ոչ, ուրեմն որևէ խնդիր չի բարձրացնում։ Եթե այո, ապա երկրորդ հարց, իսկ որտեղ էին դատարանները, իսկ ինչու դատարանները այդ որոշումը, պատժի նշանակումը չեն կատարել։ Եվ երրորդ, եթե դա այդպես է, ապա նշանակում է օրինականության լուրջ խնդիր կա։ Հետևաբար, կոնվենցիայի 7-րդ հոդվածի համաձայն, եթե նշանակվել է պատիժ, ապա պատիժը չի նշանակվել օրենքով սահմանված կարգով, նշանակում է 7-րդ հոդվածի խախտում կա։ Իսկ եթե 7-րդ հոդվածի խախտում կա, ապա ինքնըստինքյան 5-րդ հոդվածի առաջին մասի Ա կետի խախտում կա, այսինքն այսօրվա այն կալանքը, որը ծմա դատապարտվածները կրում են, ապա հարցականի տակ է այդ կալանքի օրինականության հարցը։ Վերջինը, պետք է պարզել յուրաքանչյուր գործի փաստական հանգամանքներով, կան այնպիսի փաստական հանգամանքներ, որոնք թույլ են տալիս ենթադրել, որ նախագահի հրամանագիրը իր մեջ պարունակում էր պատժի նշանակման էլեմենտ։ Մնում է վերջին հարցը, թե արդյոք մահապատժի դատապարտվածների նկատմամբ ծմա ազատազրկումը որպես պատիժ նշանակելը Հանրապետության նախագահի կողմից պատժի կիրառման, թե պատժի նշանակման ոլորտի իրավասության իրականացում է եղել։ Իմ կարծիքով դա պատժի նշանակում է եղել ուղղակիորեն հետևյալ պատճառներով։ 1961 թվականի քրեական օրենսգրքի համաձայն մահապատժի դատապարտված անձին ներում շնորհելու դեպքում նրա պատիժը փոխանվում էր 20 տարի ազատազրկմամբ։ Այլ խոսքով, եթե Հանրապետության նախագահի հրամանագիրը պարունակեր վերջակետը ներում շնորհել բառակապակցությունից հետո, օրենքի ուժով մահապատժի դատապարտվածները ավտոմատ դատապարտվելու էին 20 տարի ազատազրկմամբ։ Սակայն նա շարունակել է մտնելով արդեն պատժի նշանակման ոլորտ և նրանց նկատմամբ նշանակել ծմա ազատազրկում։ Այսինքն ավելին, քան 20 տարի ազատազրկումներ, ինչ որ նախատեսված էր հանցագործությունը կատարելու պահին գործող քրեական օրենսգրքով։ Այն, որ նախագահի հրամանագրով մահապատժի մինչև 2003 թվական մահապատժի դատապարտվածների նկատմամբ նշանակվել է պատիժ ծմա ազատազրկման ձևով, փաստարկվել է նաև հետագայում դատարանների կողմից ընդունված համապատասխանեցման որոշումներով, որոնցից որոշներում դատարանները ուղղակիորեն հղում կատարելով նախագահի հրամանագրին նշել են, որ նախագահի հրամանագրով սահմանված կամ նշանակված պատիժը, այլ խոսքով դա ոչ օրենսդրի կողմից որոշված, ոչ էլ որևէ դատական ակտով որոշված պատիժ էր, դա որոշվել է հենց նախագահի հրամանագրով։ Եվ բնականաբար այստեղ առաջին հարցը, որ բարձրանում է, դա նախագահի հրամանագրի օրինականության հարցն է։ Նախագահը ակնհայտորեն դուրս էր եկել սահմանադրության 5-րդ հոդվածի առաջին մասով գծված սահմաններից, այսինքն իրականացել էր մի իրավասություն, որը չուներ։ Ինչ կարելի է մտածել մի ծմախ դատապարտվածի մասին, որը 15 տարի փորձում է ապացուցել, որ ինքը չի սպանել, ու որ այն հանցագործությունը, որը նա իրոք կատարել է, այդ հանցագործության համար պատիժ արդեն կրել է։ Այդ մարդը կամ ճշմարիտ է, կամ խելագար։ Մհեր Ենոքյանը չի խելագարվել, դա են վկայում նրա մտավոր աշխատանքի արդյունքները, գրքերը, նրա ձգտումը լինել հասարակական կյանքի մասնակից։ Մհեր Ենոքյանի մասին ես գրել էի Ռեսպուբլիկա Արմենիա օրաթերթում դեռևս 1996 թվականին, նա իրոք անարդարության զոհ է։ Եվ հենց նրա հուսահատ պայքարը գրավեց մտավորականների ուշադրությունը ծմախ դատապարտվածների նկատմամբ։
Ուղիղ 1 տարի առաջ համացանցում կարդացի ծմահ դատապարտ